Vibration. Եվ որ Հիսուս բույրի մա աչքը բացավ առաջին անգամ, տկեց Հիսուս հողի վրա, ցեխը նաև աչքին գցեց, ասա ինչ կտեսնես, ասա մարդիկ կտեսնեն, որոնք կշարժի. Երկրորդ անգամ դերը տվավ, եւ հստակը սկսավ տեսնել. Հիմա ես երբեմն այդ ձեր շարժներում դացքին այդ բույրին կնման իմ գոր. Եթե դեր աչքերս մի դտնա, աստված ողոնը ինչ փող չունեն. Լավ, խնդրեմ հրամեցեք, եւ ամենուս մասնակցությունը կարևոր է սկսել, խնդրեմ, որ բոլորը կան հավատքով եւ աղոթեք եւ մասնակցի։ Հանուն հոր եւ որդվո եւ օգույն սրբո ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, սուրբ երեցի հանուն հոր, եկեսե արքայություն քո, երիցին կամ քո, որպես հերգինս երբեքնի, ըսհաց մեր հանապազոր դուր մեզ այսօր, և թող մեզ ըսպարտի սմեր, որպես և մենք կողում քերոց պարտաբանած, և մի տանի ըս մեզի փորձություն, այլ վրգյած մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և պար ավիդյանս ավիդելից ամեն։ Իմ աստություն հոր, Հիսուս, դուր ինձ իմ աստություն, ըսպարիս խորել և խոսել և գործել, առաջիկո ամենայն ժամ, իչար խորորդոց, իմանից և մի գործոց, մրգյազիս, և որմյա քո առածոց, և ինձ ազգամելիս ամեն։ Գհավատանք ամենասուրբ երկրության, հորը որդիին և սուրբ հոգին, գհավատանք Գաբրիելի ծերան աբետումին, Քրիստոսի ծնունդին, մկրտության, չարչարանքներում, հաճելության, երեկոյան տարումին, հարության, աստվածապես անկարգալուն և հոր աչակով հնստելուն, և ամեն ու հարավոր երկրորդ կարուսկին, գնդունի և գհավատան, ամեն։ Աստվածաշունչին մեջ սիրելիներ, ճիշտ գես բաժինը, Աստվածաշունչի ճիշտ գես բաժինը, եթե գլուխներով ամբողջ Աստվածաշունչը հաշվենք, 118-րդ Սալմոսն է։ Եվ եթե համարներով հաշվենք, Աստվածաշունչի ճիշտ գեսը 118-րդ Սալմոսի 8-րդ համարն է։ Եվ 8-րդ համարը գսել, ավելի լավ է դիրոջ աբավինիլ, քան թե մարդոց վստահին։ Ես սկանջելի մեծ աղբոր հայրիկ ունիմ, որ ինձի ասավ, սավագաչին ով իդնես ասիգա։ Ես այս տարիքիս ասա, գյանքիս մեջ վստահելի մարդ չգտար։ Եվ այդ խոսքը, այդ իմաստուն մարդուն խոսքը, որ մազերը ջերմցուցած է գյանքի փորձառության մեջ, Հավաց է այս Աստվածաշունչի խոսքը։ Սիրելիներ, մենք հաճախ մեր ամենօրյա կյանքի մեջ մարդոց է, որ կվստահինք, և անոր համար է, որ հուսախապ կլանք։ Ո՞վ է մեկ ու մի վստահի ձեր կյանքի մեջ, և ու կհարցնա փրկության։ Կյանքի մեջ ո՞վ է մեկը չէ, որ մեզ գրդափրկեր, բացի մեկ օգիեն, վստահելին Աստված, Տեր Հիսուս Քրիստոս։ Այլապես սիրելիներ, եթե մեր վստահությունը դնենք ինչքերու վրա, ինչքերը պիտի գործվին։ Եթե մեր վստահությունը դնենք քիտության վրա, քիտությունը պիտի հիմնա։ Եթե դնենք այս աշխարհի վրա, այս աշխարհը պիտի գործանի։ Եթե դնենք հաճույքներու վրա, ժամանակավոր են, պիտի սպանին։ Եթե դնենք մարդոց վրա, որոնք բաշտոներ ունին, այդ բաշտոները իրենց ձեռքերը օրվա պիտի խլվին։ Կամ մահը պիտի գա և իրենց մաղե։ Այն խոսքով սիրելիներ, այս կյանքի մեջ չկա ոև մեկ բան, հաստատ բան, որով վրա մեր վստահությունը դնենք։ Միակ հաստատ ջայրը, միակ ճշմարիտ վստահությունը, որ գտնանք մենք ունենալ, Տեր Հիսուս Քրիստոսի վրա է, Աստուծո վրա է, ոչ մարդկային ղեկավարությանց վրա և ոչ այլ ոև մեկ բանի վրա։ Ռուսերը առած մունին գսեն, վստահե, բայց ըստուգե։ Վստահ է, բայց ըստուգ է։
Այդ խոսքը սիրելով այո մեր յանքի մեջ մարդկային օրեն, մարդկային հարցերու մեջ իրար պետք է վստահենք, ըստ ուղերով, սակայն հոգի բերգության համար մեկ կրավական կա, միայն Աստված։ Ուրիշ ոչ ոք չկա, ոչ ինձի վստահեցեք, ոչ այլ ոչ մեկում, այլ միայն Աստուծո, որ մեզ կառաջնորդ է։ Եվ եթե Աստված մեզի հետ է սիրելին, ո՞վ գտնա մեզի հակառակին, ո՞վ գտնա մեզի փամանը։ Սուրբերու կյանքը նայեցեք, սուրբերու կյանքը այնպես այնպիսի կյանք մնե սիրել, որ մարդիկ հաճախ փորձած են իրենց հարվածել, մարդիկ հաճախ սատանային միջոցով փորձած են զանազան տեսակի նեղության ցմանել, բայց սուրբերը գրծած են հաղթել, ինչու որ Աստված իրենց հետ է։ Այսօր մի խոսին նայ այս մասին, Աստված մեզի հետ է, Դեր Իսուս Քրիստոսի անունը Էմանուել է, Աստված մեզ հետ, Աստված երբեք չլքե։ Այս 118-րդ սաղմոսը ըսկանչելի քոհապանության սաղմոս է։ Սիրելիներ, ամեն ինչի համար, ամեն ինչի մեջ, ամեն ժամանակ պետք է գողություն հայտնել Աստծո, պետք է շնորհակալություն հայտնել Աստծո։ Միայն չի բավեր Աստծուց մեզ խնդրել, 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 այո խնդրեցեք, դերասար խնդրեցեք, բայց նաև Աստված արժանի է մեր քոհապանությանս, Աստված արժանի է, որ մենք մեր հոգիներով, էությամբ, սրտով, շրթունքներով, մեր ամեն ինչով պարապանենք Տերը։ Ինչպես որ երկինքը և երկիրը Աստծո Պարքը կպատմեն, այնպես էլ մենք մարդ որպես, մեր հոգիով, մեր մարմինով, մեր միտքով, մեր սկացումներով, մեր էությամբ պետք է Աստծո Պարք և գողություն հայտնենք ամեն ինչի համար, ամեն ժամանակ։ Անիկա լա ուրախության ժամանակ, տենեության ժամանակ, լա հիվանդության ժամանակ, առողջության ժամանակ, պետք է դիտնանք քոհապանել Աստված։ Երկենք միասին, գարտանք միասին 118-րդ սաղմոսը։ Քոհություն հայտնեցեք Տիրոջ, որովհետև հարի է, անոր սերը հավերժական է, թող Աստուծո ժողովուրդը ասեն, անոր սերը հավերժական է, թող կահանաները ասեն, անոր սերը հավերժական է, թող Աստվածավախ մարդիկ ասեն, անոր սերը հավերժական է։ Երբ նեղության մատնվեցա, Տերը օգնության կանչեցի, և Տերը պատասխանեց ինձի, զիս վտանգեն դուրս բերավ, Տերը ինձի հետ է, ես վախ չունիմ, ով ինչ կրնա հներ ինձի, Տերը իմ կողքիս օգնականս է, ես թշնամիներուս անգումը պիտի տեսնեմ, ավելի լավ է Տիրոջ ապավինիլ, քան թե մարդոց վստահիլ, ավելի լավ է Տիրոջ ապավինիլ, քան թե մարդոց ղեկավարության վստահիլ, ազմատիմ ազգեր զիս պաշարեցին, սակայն Տիրոջ օգնության վանեցին զանով, շրջապատեցին և ամեն կողմը զիս պաշարեցին, սակայն Տիրոջ օգնության ջզմեցին զանով, մեղուներու պես շուրջը սպատեցին, գրակը ծնված ուշերու պես փորփոքեցան, սակայն Տիրոջ օգնության բնաճնչեցին զանով, այնքան նեղը կրին զիս, որ քիչ մնաց կլորեին, սակայն Տերը օգնեց ինձի, Տերն է իմ զորությունս, օրհներգությանս առարգան և բրկություն եղավ ինձի, ծնծության և բրկության աղավակը կհնչե արտարներու հարգերուն դա, Տիրոջ աճը հաղթանակ տվավ մեզի, Տիրոջ աճը բարձրացավ թշնամիներուն դեմ, Տիրոջ աճը հաղթանակ տվավ մեզի, բիդի չմեռնիմ, այլ բիդի ապրիմ, և Տիրոջ քորձերը բիդի բաղմեմ, դեպետ բաճեց զիս խստորեն, այդ զիս մահվան չմատնեց, պացեք ինձի արտավության դռները, որպեսի ես դաջար մտնեմ, և գողությունս հայտնեմ Տիրոջ, Տիրոջ դանող դուրն է ասիգա, արկարները միայն ասկեն ներս կմտնեն, շնորհակալություն քեզի Տեր, որ լսեցիր աղաչանքս և զիս մրգեցիր, այն քարը, որ շինարարները արհամարեցին, անգնակարը եղա։ Տիրոջ
Ժամքով եղավ հադիկա եւ մեր աչքի հսկանչելի է այսօր դիրոջ հաղթանակին օրն է եկե ծնցան եւ ուրախանան ովդ է եկուր բերգեմես առաջնորդեմես ովդ է օրնյալ է ան որ գուքա դիրոջ անունով դիրոջ դաջարեն գործենք ցես դեմ է մեր աստվածը որ ի լույսը դավ մեզի քալար ոստեր բռնած հափոր գազմեցե մինչև ծայրերը զոհասեղանին Թուն ես աստվածս կողություն քեզի աստվածս ես տուն հազար բար քեզի կողություն հայտեցեք տիրոջ որովհետև արի է անոր սերը ավերշական է ամեն ծերոքիներ չլեցեցան սիրելիներ Ձեր սրդերը ցերեյությունը չլեցեցավ, դիրոջ սերն է որ գրեցնե։ Դերը իր սիրով ավերժական է։ Մարդկային սերերը ժամանակավոր են։ Մարդկային սերերը խապուսիկ են, բայց Աստուծո սերը ավերժական է։ Թող Աստված իր սիրովը լեցնե ձեզի։ Եվ դեր սիրելներ իր սիրովը մեզ լեցուց, եւ իր սիրով մեծ ախույն գրավականը տվավ մեզի Աստված, եւ որ իր որդին դեր Հիսուս Քրիստոս աշխարհ հրկեց։ Ինչ կսե Հովանու 3:16-րդ համարը, 3-րդ գլուխ 16-րդ համար։ Աստված այնքան սիրեց աշխարհը մեզ, որ իր միածին որդին աշխարհ դրեց, որ մեզի ով որ հավատա անոր չգործվի, այլ հավիտական կյանք ունենա։ Սիրելիներ, Աստված այնքան սիրեց մեզ, որ իր զավակը դրեց։ Աստուծո սերը հավերժական է։ Այդ որ համար ամեն արդու եւ արդնաս Եվ դեսնես որ շրջապատի մեջ մարդիկ կա որ քեզ ինչ են սիրել մի մտա ապրիվի Թուն Աստուծո որդի եղիր եւ Թուն սիրե իրենց որովհետեւ դիշե որ գա սերմը որ հավերժական է գա սերմը որ հավիտենական է Աստուծո սերն է որ երբեք չի ցկել մեզ Դեր սիրելիներ իր արյունը տապեց Դեր Հիսուս Քրիստոս իր արյունը տապեց եւ իր արյունով մեզի բրգեց Առանց ծիրոջ արյան տապելուն մենք բրկված մի չլայն։ Եթե բանը երևակայի որ աշխարհի մեջ Քրիստոս եկած չլա։ Մենք բարձրապես մոլորացներ մի դլային, գործվածներ մի դլային։ Մենք դատապարտված մի դլային անհուսության, մերենության, դժոխքին։ Ես սակայն դեր եկավ մեզի որ մենք շնորհ չունեին։ Եկավ եւ մեզի սավ զավակս։ Եկա ես քեզի ոտքի կանգնեցնելու։ Մենք որ աղբակույտի նման էին, Մենք որ հոտած էինք մեղքերու մեջ, մենք որ ճնշված էինք քերության մեջ շարին, դերը եկավ ազատագրեց մեզ, փշրեց այդ լուծը, եւ մեզ ոտքի կանգնեցուց, եւ մեզ վերստին մեր որդիի արժանապատվության արժանիքին Աստծուց։ Ինչպես որ անարակ որդին խոզերու մեջ ապրեցավ, բայց երբ վերադարձավ, հայրը ընդունեց ինչպես որ էր եւ անոր մատին մատանի Աստծուց։ Դերը սիրելիներ այսօր գուզե իմ եւ քո մատիտ իր սիրո մատանին անցնել։ Երդասարդ ու հիներ, որքան ուրախանաք երբ որ ցեզի ծեր ընկերը promise ring-ը գուտա, խոստումի մատանի գուտա, որքան կհրամարակեք Facebook-երու վրա, տելեֆոններով, հարազատներով, text message-երով, այսօր գացեք եւ հայտարարեցեք աշխարհին, որ Աստված իր սիրո մատանին կանցնեք ու մատին։ Աստված իր սիրո մատանին կանցնե, որ մեզ եւ հավիտենական կյանք ունենանք։ Գացեք, գարացեք Facebook-երով, ինտերնետներով, մեսեջներով, տելեֆոններով, որ դերը ինձի գսիրե։ Ես դիրոջ նախընտրելին եմ, ես դիրոջ սերահարն եմ։ Դերը քսիրահարը տողնա, որպեսզի դուն գարենաս դիրոց սիրով լեցվիր եւ այս կյանքի մեջ կամքում մնա։ Եկեք երկենք, արաբանենք դերը, դիրոջս ենք փարգը տա դեր քեզի, դեր ու բրգարա ու սրդի ծայնով, կյանքիս ընթացքը ես քեզի կնվիրեմ, որտեպ թունիմ սիրահարս ես, ես կու սիրահար դեմ ինչպես որ կուզես ես այդպես պիրավի, ոչ թե ինչպես որ ես կուզեմ, այլ ինչպես որ դուն կուզես իմ հոգի Աստված։ Ուրախ ու
նկարությանս մեջ այս խերջում վշտերով սանդամ ես պարապանեմ։ Նույնիսկ եթե վիշտերու մեջ ենք սիրնել, դերը պարապանենք։ Ինչու, որով է Պողոսանակյան գսե, ես կխոլիմ, որ այս կյանքի ժամանակավոր նեղությունները ոչինչ են այն հավիտենական պարկինգով, որ դերը մեզ պիտի պարկեն։ Եթե դիրոջ են մերանք, դիրոջ են դալ հարություն մի արդեն։ Դիրոջ պետ, դիրոջ են չարչարվեցանք, դիրոջ են դալ մի բժշկվինք։ Հետո ապար սիրելներ, գարջ է ժամանակը, մեր նեղության ժամանակը, որ կանալ երկար տվի, եթե հավիտենականության կորդը դեկանիկա, ոչ ինչ է։ Ինչպես որ սիրելներ, մեկ դոլարը, եթե դնես միլիարավոր դոլարներուքով, մեկ դոլարը ոչ ինչ է։ Այնպես էլ մեր կյանքի այս նեղությունները հավիտենականության քո, հավիտենականություն, forever, everlasting, չկա վերջ, անոր քո ոչինչ է։ Մոտ է ժամանակը, դերը պիտի գա։ Եվ սակայն դերը գուզե, որ սիրելներ իր պատկամը տարածեն ամենուրեք։ Աստված չուզե, որ մենք անստասերտյան կապվենք, Աստված գուզե, որ ամենուրեք տարածեք, տարածեցեք։ Եվ ամենամեծ տարածելուն ձևը սիրելին է, կյանքով ապրիլն է, կյանքով վգայեցեք, որ քրիստոնյա է, կյանքով քարոզեցեք մարդոց և ոչ խոսքով, որպեսզի հանկարծ Սատանան չփորձի, որ մենք խոսինք, եսակայն մարդիկ մեր կյանքը տեսնելով, տեսնեն, որ հակառակն է մեր խոսքը։ Անոր համար եկեք, երկենք այս երկը, մոտ է ժամանակ եղբայրներ, դերը մեզի պատվեր տված է, որ իր սերը տարածեք, իր լույսը տարածեք, խավար է լույս աշխարհի մեջ սիրելը։ Գիտեք ինչ Սուրբ Հովհաննես Եփեսացի հայրապետ կսե, այս աշխարհի մեջ ինչ որ ունես, երբ ծախսես, երբ ուրիշին դաս, գբարգվի քեզ մեջ, բայց ինչ որ երկնային շնորհք է, երբ դաս գավելնա, ինչպես որ եթե ես մոմ ունիմ ձեռքիս մեջ վարած մոմ, և եթե դուք մեկ առ մեկ գաք և վարեք այդ մոմեն, իմ մոմս չի բաքսիր իր լույսը, իմ մոմիս լույսը չի բաքսիր, ոչ այն կդկարանա մոմս, ընդհակառակը, մոմս ավելի կզորանա ձեր մոմերու վարելով։ Նույնպես է սիրելներ, եթե տիրոջ լույսը կփոխանցեն, այս խավարի մեջ լույս բերած կլինի։ Անոր համար եկեք երգենք այս սկանչելի երգը, մոտ է ժամանակ եղբայրներ։ Check.
Ah!
Ծառված, Աստուծո հազար փար, այլևս ոչ սարսափ ունինք, ոչ ալվում եք տեսակի նեղություն, դժվարություն, որովհետև դերը մեզ մահեն ազատեց, դերը մեզ մեղեն ազատեց. Աստուծո փառք ուդամ սիրելներ, փառք ուդամ, որ դերը այս օրը ստեղծեց, փառք ուդամ, որ դերը մեզ դարձյալ միախումբեց այստեղ, որպեսզի մենք խորներանք, գարենանք Աստուծո խոսքը, ոչ միայն լսել, այլ Աստուծո խոսքով աջին, Աստուծո խոսքով մեծնալ, Աստուծո խոսքով հասակ առնել, որպեսզի այլևս ոչ միայն գաթ խմենք, այլ նաև Աստուծո խոսքին բադարը ճաշակենք, Եվ գարենանք որպես հասուն ավանդացյալներ, որպես հասուն հասկ, աբոք հասկ, բդուղ դված հասկ, գարենանք որպես ճշմարիտ քրիստոնյաներ ապրիլ է շրջապատի մեջ, որպեսի իր մարդիկ մեր գործերը տեսնեն, որպեսի իր մարդիկ մեր անձերը տեսնեն, մեր կյանքը տեսնեն, ոչ թե մեզ պարապանեն, այլ երկնքի մեջ դերը պարապանեն. Անորամար դերը սա, այնպես թող փայլի ձեր լույսը մարդոս դիմաց, որ մարդիկ երբ ձեր գործերը տեսնեն, Աստված պարապանեն. Հարի եկացեք, սիրելի հարազատներ, այսօր երկրորդ Տիմոթեոսի նամակի վերջին հատվածը պիտի սերտենք և պիտի ավարտենք. Պիտի սերտենք 9-րդ համարից մինչև 22-րդ համար, 4-րդ գլխու, և պիտի տեսնենք, թե ինչպես Պողոս Առաքյալ սիրելիներ, Հագարական օր, որ բանդի մեջներ, հագարական օր, որ նեղության դժվարության մեջ էր, հագարական օր, որ մարդիկ լքած էին զին, նույնիսկ իրավաբանները, նույնիսկ քրիստոնյա եղբայրը և քույրերը, ես սակայն Պողոս Առաքյալ այդ բոլորի մեջը, երբեք ողջ չի պահել, երբեք քերություն չունենա, այլ խաղաղությամբ գործե բոլորին, իր Տատը Աստծո կհանցնե, որտեղ Պողոս Առաքյալ գիտե, որ այլևս իր յանքի վերջին օրերն ասած է. Անսով անգամ երբ սերտեցին, տեսան թե ինչպես Առաքյալը գսեր 6-րդ համարեն մինչև 8-րդ համար, որովհետև ես արդեն իսկ յանքս իբրև զոհ Աստուծո նվիրացեմ, և այս աշխարհը մենք նույնիսկ ժամանակն ալ մոտեցած է, փարի պատերազմը մղեցի, յանքիս ընտածքը ավարտեցի, հավատքը պահեցի, ասկե ետ գինձի կմնա սպասել արտարության մսակին, որ դերը արտար տատավորը, իբրև հատուցուն ինձի պիտի դա Դատաստանի օրը, և պիտի դա ոչ միայն ինձի, այլ նաև բոլոր անոնց, որոնք սիրով կսպասեն դիրոջ հայտնվելուն, սիրով կսպասեն դիրոջ հայտնվելուն, իսկ սիրով սպասեն դիրոջ հայտնվելուն, բացատրեցի անցնող անգամ, գրշարակե սիրով Աստուծո պատվիրանները, Աստուծո կամքը կատարել, և հարի պատերազմ մղել, այսինքն Եղբայրը, քույրը, բարեկամը, հարազատը, ամուսինը, գինը, զավակը, այդ դժոխքի կրակեն դուրս բերեն և Աստուծո մոտեցնեն։ Եվ բացատրեցի ձեզ ինչ կնշանակեր մահը սիրելներ։ Եվ ասի ձեզի մահը վախճան չէ, մահը վերջ չէ, այլ մահը նորը սկիզբ է, լուսավոր կյանքի սկիզբն է, հավիտենական կյանքի սկիզբն է, ուր այլևս ոչ ծավ կա, ոչ հիվանդություն կա, ոչ պատերազմ կա, ոչ նեղություն կա, ոչ արդյունք կա, այլ Աստված ամեն արդյունք պիտի չորցնե, այլևս փորձություն չկա, վտանգություն չկա, այլ հավիտենական Աստուծո հետ հավիտենական կյանք կա։ Այսօր սիրելիներ, կշարունակենք և գավարդենք 2-րդ Տիմոթեոսի այս 4-րդ գլուխը և այս նամակը, որը սկանչելի նամակ մնե, և այս նամակով մենք Պողոս Առաքյալին որպես գտակ կստանանք, ինչ, որ մեր այս կյանքերը որ կանալ դժվարին ըլա, պետք է Աստուծո ապավիներով ընտանանք, պետք չէ սխալ մարդապետության սուտ ուսուցիչներով ագանջ տանք, այլ ագանջ տանք Աստուծո խոսքին, և գիտնանք, որ ամենքս Աստուծո Դատաստանի դիմաց պիտի կանգնենք, դերը դարձյալ պիտի գա, և մեզ, եթե արդարությամբ ապրացենք, եթե սրբությամբ ապրացենք, հավիտենական կյանքը պիտի ճանաչենք։ Հավասիք սիրելներ, Պողոս Առաքյալ իր պանդային առանցնությանը մեջ, երբեք սակայն ոև եք տեսակի դժգոհություն չունի, բայց գարոտ ունի, գարոտ ունի ինչի այցելուներում։ Անցնենք 9-րդ համարի հացադրությանց, Պողոս Առաքյալ իր Տիմոթեոս աշակերտին գսել, չանա շուտով քովս կան, չանա շուտով քովս կան, Քիչ մը վերջ, ավելի վերջ միտեսնեք 21-րդ համարի մեջ, որ Պողոս Առաքյալ միտեսե, ծմերը վրա չի ասաց, կովս եմ ուր։ Չենք իրեն, որ սիրելիներ, երբ
գրածել այս նամակը ոչ որ եղանակին գրածել բայց մի բան հստակ է որ Պողոս Առաքյալ այն իր առասության մեջ այո Աստուծո ներկայություն ունի այդ խավար զնդանի մեջ Աստուծո լույս ունի բայց նաև գարոտ ունի մարդը մարդու գարոտ է սիրելիներ մարդը մարդով է մարդ ինչպես որ խաղողը խաղողին նայելով գասում նա գսե արածը այնպես էլ մարդը մարդու գարոտ է Եվ որ Աստված մարդը ստեղծեց, դրախտի մեջ դրա, մարդը օգնական ուզեց, Աստված իր դիմացին գենտանիներ անցուց, բայց մարդը չգտավ իր նմանը, մինչև որ Աստված անոր գողի ոսկորները մեկ արավ և մարդը գինը ստեղծեց, և Աստված իրեն որպես օգնական տվավ, մարդը սիրելիներ այս կյանքի մեջ կարևոր է, և որ կան կարևոր է գլխակիր մարդը, բայց մարդիկ շատ կան, Գլխակիր մարդն է կարևորը, ինչպես որ Դիոնիսիոսը երբ որ օրը լապտերը ցերկին լույս աչքով ճամբա իջավ, եւ սկսավ քալել մարդիկը դիդեր ու մարդիկ ծիծաղեցան վրա, խնդացին վրա, մեկ համարձակեցավ եւ ասավ, ով բարեկամ, լույս աչքով ի՞նչ լապտերը վարած իջածը ճանապարհը, ասավ, մարդ կպնդրեմ, մարդ, որքան շատ են այսօր բարձ մարդիկը, Կարևորը ճշմարիտ մարդն է, մեծ մարդը, եւ մեծ մարդ կլա այն մարդը, որ Աստուծո ներկայությունը ունի իր մեջ, որ Աստված գաբրի իր մեջ, Քրիստոսանման մարդն է, որ մարդ կդառնա։ Եւ Պողոս Առաքյալ գսե, «Չանա շուտով քովս գալ»։ Որքան սեր ունի սիրելեմ Պողոս Առաքյալ իր աշակերտի նկատմամբ, եւ ուզե որ Հակառակ Աստվածային այդ վստահությունը, հակառակ Աստվածային այդ ներկայությունը ունի, բայց ուզե որ իր մոտը լա։ 10-րդ համար, որովհետև թեմասը այս աշխարհը նախընտրելով զիս լքեց և Թեսաղոնիկե գնաց, գրես կեսը Գալատիա գնաց, դիդոսը Դալմատիա։ Ուրեմն Պողոս Առաքյալ մինակության մեջ կսե Թեմաս, Գրեսկես և Դյուրոսը, այս երեքն էլ Պողոս Առաքյալի երրորդ առաքելական ճամփորդության ընթացքին իր գործակիցներն էին։ Առաջինը Թեմասը գսե աշխարհը նախընտրեց և լքեց իս։ Այսինքն սիրելիներ ոչ թե իր հավատքը լքեց, բայց Պողոս Առաքյալի լքեց, լքեց անոր, որ պետք ուներ, իր նեղության ժամանակ պետք ուներ իրեն։ Եվ ինչու լքեց։ Տերևս անոր համար, որ Պողոս Առաքյալը սիրելեր բազմաթիվ նեղություններ ու դժվարություններ ունեցավ ճամփորդության ընթացքին, թե հարաբերական կյանքի մեջ, որովհետև չընդունեցին շատեր իրեն, քարգոցեցին, քանակոցեցին, հալածեցին, ձեցեցին, դգեցին, բանդարկվեցավ, Տերևս Թեմասը մտածեց, որ այսքան այս մարդուն է դրդալը, ես էլ այսքան նեղություն կստանամ, ես մեկ չունեմ այսքան նեղություն ստանալու։ Շատ քրիստոնյաներ կամ սիրելիներ, որոնք ասեն, շատեր մեզ մեր, որոնք ասեն, որ եթե այս կան եղությունը ստանամ ես քրիստոնյա լալովս, ես ամենօրյա քրիստոնյա չեմ ուզելը լալ, գիրակնօրյա քրիստոնյա գնամ ավելի լավ է, գիրակի են գեղեցիկ երտանքում մոմ կվարեմ, կպավեմ, ինչ պետք ունիմ հալացան նախադան կրելու, ինչ պետք ունիմ մարդիկ ինձ հալացեն, որ Աստուծո խոսքը կկարոզեմ, Թեմասը այդպիսին է, և նայցեք բանը, աշխարհը նախընտրեց, Աշխարը նախընտրեց, կնշանակի աշխարը սիրեց, աշխարը սիրելը մեղք է, աշխարը սիրելու երկու ձևեր կան, գա Աստուծո սերը աշխարի նկատմամբ և գա մարդոց սերը աշխարի նկատմամբ, բացատրեմ, Աստուծո սերը այն է, Աստված գսիրե աշխարը, Աստված սիրեց աշխարը, որտեղ տեսա որ բարի է, և Աստված գուզե որ աշխարը մեղքի դիրապետութերեն ազատագրե։ Այն խոսքով Աստված կուզե աստվածապետական աշխարը ստեղծել, Աստուծմով ղեկավարված, ոչ մեղքով, ոչ աջույքներով, իսկ մարդկային մտածելակերպը աշխարի նկատմամբ հաջույքներու սերն է, որ մարդը կսիրե հաջույքը, ուժը, դիրքը, մատիվը, պաշտոնը, ինչքը, հարստությունը, Թեմասը Աստուծո դիտանկյունով չէ որ աշխարհը սիրեց, այլ Թեմասը աշխարհը սիրեց մարդկային դիտանկյունով, նախընտրեց հաջույքները աշխարհի, նախընտրեց ուժը, դիրքը և այլն, ինչպես որ Պողոս Առաքյալի
նամակի մեջ կգտանք սիրելներ, որ թեմասը նաև այն անց եղած է, որ գրնալա, որ սուտ ուսուցում դարածած է շրջապատի մեջ, եւ Պողոս Առաքյալ անորամարզիկ սատանային մատնած էր, Հովանես Առաքյալը իր նամակի առաջին նամակի մեջ, առաջին Հովանու նամակի մեջ, երկրորդ գլուխ 17-րդ համարի մեջ գսեր. Գիտեք սակայն, աշխարհը գացնի, աշխարհային ցանկություններն ալ, բայց Աստուծո կամքը կատարողը ինք հավիտյան կմնա. Աստուծո կամքը կատարողն է, որ կմնա. Ինչ տեսակ աշխարհը կսիրենք մենք սիրելին է. Աստվածային դինամիկը դիտած, այսինքն գուզենք աշխարհը, որ անոթիները բուժ չլան, որ մեղքը հերուն լա, որ չլան է, որ աշխարհը բացարձակ կերպով պատերազմներու մրցակցությանց, իրար սպանության, քազանության վայր չլա, թե ոչ գուզենք աշխարհը սիրել այնպես, ինչպես որ է, այսինքն իր դված հաջիկներով, իր դված ամեն տեսակի արաբերություններով, որ մարդը գրնա մեղքի առաջ մոտը. Այս է որ Պողոս Առաքյալը գսել. Եվ Պողոս Առաքյալը իր երկրորդ գրոթացված նամակի մեջ, 4-րդ գլուխ 18-րդ համար գսել. Մենք մեր ուշադրությունը չենք կենտրոնացնել նյութական իրականության վրա, որովհետև նյութական իրականությունները ժամանակավոր են, մինչ հոգևոր իրականությունները հավիտենական։ Սիրելի քույրեր եւ հայրեր, եթե մեր կենտրոնացումը նյութական իրականության վրա է, անոնք ժամանակավոր են, պիտի գործեցնեն։ Իսկ եթե մեր կենտրոնացումը հավիտենականի վրա է, հոգևորի վրա է, անիկա հավիտենական է, չի գործելու երբեք։ Եկեք ոչ թե աշխարհը սիրենք, եւ թե մասի մեզ հերանանք, այլ սիրենք անոր, որ իր սուրբ եւ պատվական արյունով քնեց մեզ, իր արյուն տապեց մեր մեղքերու թողության համար, եւ մեզի խոստացավ հավիտենական ընդյանքը շնորհեք։ Թե մասը այս աշխարհը սիրեց հերացավ, մինչդեռ լույս երկու գործակիցները Գրեսկեսը եւ Դիդոսը սիրելեր առաքելության մեկնեցան։ Գրեսկեսը գնաց Կաղադիա, հավանաբար փոքր ասկայի Կաղադիա, Կաղադիանը լա, եւ դամար եթե հին անունով Ֆրանսան է, Կաղադիա կոչվեր առաջ Ֆրանսիան, Ֆրանսան, Կաղդերեն կոչվեր Ֆրանսերենը, թերևս Ֆրանսա գնաց, Կաղապարչունի իրենք մասին ուրիշ տեղեկություն չունի, իսկ Դիդոսը գնաց Դալմատիա, Ադրիատիկ ծովու արևելյան կողմը, որ նախապես ինքը Դիդոսը Գրեդեի առաջնորդն էր, կամ Գրեդեկը ծառայ էր։ Եվ հիմա ցույց կտա, որ սիրելեր Պողոս Առաքյալ ինքը հագարակ բանդի, որ բանդի մեջ էր, սակայն մարդիկը գուղարկեր Աստուծո գործին։ Ավելի գնահատել, որ մարդիկ ենթային Աստուծո գործին, քան դե բարձրապես այնտեղ մնային։ 11-րդ համարը։ Միայն Հուգասը գա կողմս, Մարգոսը առ հետ դպեր, որտեղ ինձ օգտակար է Աստուծարայության մեջ։ Հուգաս, ով է այս Հուգասը սիրելեր։ Հուգասը ավետարանիչն է, ապրիկ։ Հուգասը գործով, գիտեք ինչ է, Հուգասը գործով բժիշկ էր։ Բժիշկ էր եւ Քրիստոսը ընդունած էր։ Ուի մներ ինքը, հետանոս մներ։ Ընդունեց Իսուս Քրիստոսը բժիշկ վիճակով։ Եվ Պողոս Առաքյալի կյանքի մեջ մեծ ծերակատարություն ունեցավ, ինչպես նաև հավատացյալներու։ Չմոռնանք, սիրելիները, մենք այսօր այս լուսավոր եկեղեցիի մեջ հավաքված ենք, հանգիստ հանգիստ նստած ենք, Գաբրիկ երկրիմը մեջ, որ ազատություն կա։ Անցյալի քրիստոնյաները այսպես հանգիստ հանգիստ չէին դեռ հավաքվել։ Քրիստոնյաները հալածանքի տակ էին, քրիստոնյաները քարկոծման տակ էին, քանակոծության տակ էին, դեմոնյանց տակ էին, և վիրավորանքներ վերքեր կստանային։ Հուգաս բժիշկը եղավ այն անձը, որ լրերյան իր կյանքը տվավ, իր շնորհքը տվավ, որպեսզի շատեր քրիստոնյաները բժիշկեն։ Սիրելի քույրեր եւ հայրեր, եւ որ քրիստոնյակը լան չի փաբեր միայն արդեն, չի փաբեր միայն ունենան, չի փաբեր որ շնորհքը տրամոն վաճարեն, այ քրիստոնյան այն անձն է, որ իր շնորհքի մեջ նաև ինքնազոհողություն ունենա, որպեսզի ինչ որ շնորհ տված է Աստված իրեն, ինքնալ ուրիշի շնորհքով բաժանեն։ Այս է ճշմարիտ քրիստոնեությունը։ Շնորհքը միայն դրամով բաժանել չէ, այլ նաև շնորհքը հաշվել է, երբ որ գարիկի մեջ գրեսեն։ Եվ Հուգաս եղավ այն անձը, սիրելիներ, որ Պողոս Առաքյալի կողքին եղավ, եւ Պողոս Առաքյալի հետ, Պողոս Առաքյալի քարոզությունը լսելով, Հուգասը իր ավետարանը գրեց։
Ու գաս նաև երկրորդ գիրք մնալ գրացել, որ կոչվի Կործք Արաքելոց։ Ու գաս Ավիդարանիչին գրացել, ու գաս Բժիշկին գրացել, եւ անոր համար երբ որ գկարտեն, հաջող ու գաս Ավիդարանիչը այդտեղը առաջին հոգնագիտ դեպքով խոսի, այսինքն ասի մենք ինչու որ դեր ինքը ներկա է բոլոր դեպքերում որ բադայեցան։ Սիրելիներ, ու գասը որպես անձնական բժիշկ նաև Բողոս Արաքյալին, գիտեք որ Բողոս Արաքյալը իր մեջը ձագող ծավն ուներ, սուր ծավն ուներ իր մեջը, եւ քանի անգամ Աստծո մեջ ընտրած է որ այդ ծավը մեջ են անել, Աստված ասած է իմ շնորհքը սկսեցի կպապել։ Չկարծեք որ Աստծո մարդիկը չեն հիվանդանալ, չկարծեք որ սիրելիներ Աստծո խոսքը քարո զողները չեն հիվանդանալ, նույնիսկ անոնք կնան հիվանդանալ եւ նույնիսկ մահացու արված ստանալ։ Հետեւաբար այս կյանքի մեջ հիվանդությունը բոլորին է հասարակած, նույնիսկ մեր Տեր Իսուս Քրիստոս, որ այս աշխարհ եկավ, ինքը չարժարվեցավ, զինքը խաչեցին, որովհետեւ սիրելիներ այս կյանքին կպատկանեն այդ բոլոր ծավերը։ Հետեւաբար հաճախ սխալ այն հասկացողությունը կա, որ մարդիկ ասեն, ասի ավաշխարած մարդ չեմ, ասի ավանդացյալ մարդ չեմ, ինչպես հիվանդացավ, ամենքն ալ գրնան հիվանդանալու։ Եվ սակայն այցեք Հուգաս Ավիդարանիչ, Հուգաս բժիշկը միշտ գողքին մնաց Բողոս Արաքյալին։ Իր մասին է, որ Բողոս Արաքյալ գսե 2-րդ Կորինթացվոց 8-րդ գլխու 18-րդ համարի մեջ։ Անոր հետ ըրգեցինք նաև այն եղբայրը, Դիդոսին հետ ըրգեցինք նաև այն եղբայրը, որուն Ավիդարանի քարոզության գործի մեջ ունեցած ամբավը ծանոթ է բոլոր եկեղեցիներուն։ Այնքան ամբավավոր եղած էր Հուգաս բժիշկը։ Բողոս Արաքյալ Դիմոթեոսին գտերատրե հետ հետաքրականի շարունակության մեջ գսե Մարգոսը ար հետդվեր, ով էր Մարգոսը, Մարգոս Ավիդարանիչ ապրիկ, Մարգոս Ավիդարանիչի մորը անունը ինչ է, Մարիամ, եւ սիրելիներ Մարգոս Ավիդարանիչի դան մեջն էր, որ Հիսուս վերջին ընթրիկը կատարեց, ուրեմն Մարգոսը այդ երդասարդ էր, բադանի էր դագավին, եւ որ դեր Հիսուս Քրիստոս վերջին ընթրիկը կատարեց իրենց տան մեջ։ Եվ իր քերին է Բարնաբասը։ Ես իրենին ի՞նչ պատահեցավ, եթե Կործք Արաքելոցը գարտակ, մենք ասկարած երդացենք, եւ որ Բողոս Արաքյալ եւ Բարնաբաս միասին առաջին արաքելական ճամփորդությունը կազմակերպեցին իրենց հետ արին Մարգոսը։ Մարգոսը ես ճամփուն ցգեց իրենց եւ հերացավ անհատ պայճառով։ Երբ երկրորդ արաքելական ճամփորդությունը պիտի կազմակերպեին եւ Բարնաբասը ուզեց որ Մարգոս իրենց հետ տանեն իր քրոջը զավակը, Բողոս Արաքյալ դեմ եցավ եւ ասա ոչ, չեմ ուզել դես տանել, եւ անոր համար Բարնաբաս եւ Բողոս Արաքյալ իրար դեմ բաժնվեցան, Բողոս Արաքյալ շարունակեց իր ճամփորդությունը, իսկ Բարնաբասը Մարգոսը առնելով գնաց Կիպրոս եւ այնտեղ կառուցեց։ Հետո բար խրողությունը եղավ եւ Մարգոսը սիրտը ծավցուց Բողոսին։ Ես սակայն սիրելիներ նայեցեք, Բողոս Արաքյալ այստեղ ոչ իմ ահեր, այլ Դիմոթեոսին գսե Մարգոս ար եւ հետդ բեր, այլ խոսքով Մարգոսը հասունցավ իր հավատքի մեջ, շրջանը Մարգոս ծառայեց Բարնաբասի իր քերինքով եւ հետո ծառայեց Պետրոս Արաքյալիկով, եւ Պետրոս Արաքյալին սորբերով Աստվածաշունչը եւ Հիսուսի մասին գրեց իր Մարգոսի ավետարանը, ուրեմն հիմա ավասիկ հավատքով հասունցած է, մեկ խոսքով Մարգոս Ավետարան հավատքով հասունցած էր, իսկ Բողոս Արաքյալ իր գեցվածքը փոխեց Մարգոսի նկատմամբ։ Ասի շատ կարևոր է, ինչու՞, որովհետև մենք սիրելիներ հավատացյալներս, երբ որ մեկևը ներվինք, երբ որ մեկևը երես քաշենք, վերջացավ, ադելությամբ գրեցվինք։ Մինչեր Բողոս Արաքյալ երկրորդ արիթմուկ ու դա Մարգոսին, եւ ասի նա մեզի կսորվեցնես սիրելիներ, որ մենք երբ որ կտեսնենք, որ մարդիկը իսկապես փոխված են, պետք է երկրորդ արի տալ։ Ո՞վ ենք մենք երկրորդ արի չտանք, եւ որ Աստված մեզի ամեն օր 1000 արի տուտա։ Աստված մեզի ամեն անգամ կգանչե։ Երևակայեցեք սիրելիներ, Աստված վերաբերեն մեզի հետ այնպես, ինչպես մենք իրար հետ կվերաբերենք։ Ինչ մի լար մեր միջանը։ Երևակայեցեք, որ մենք եթե ուրիշներուն երկրորդ արի չենք տալ, Աստված ալ նույնպես մեզի հետ էր։ Մենք ամենքս այսօր գործանած կլայ դարաչինի ես։ Եթե ապարսիրեն այստեղ հզոր տասմը գա, որ ինչ,
որ մենք եւ որ Տիրոջ ապավինին դերը գրնա փոխել այդ անձը։ Ոչ թե մենք դերը սխալ հասկացողություն է, որ մարդիկ ասեն, ես այսօր դասը դիտամ, ես այսօր մարդ պիտի դարձնեմ։ Դու նո՞ւմ ես որալոր մարդ պիտի դարձնես։ Միան Աստված գրնա մարդը փոխել։ Աստված գրծավ դեգար Պետրոսը, կարոզիչ Պետրոսի վրա ծել, հալածիչ Սաղուղը վրա ծել, դարածիչ Սողոսի, Մողոսի, Աստված գրնա փոխել մարդը սիրտը։ Վստահիք արդյոք։ 12-րդ համար։ Դիկյուգոսը Եփեսոս ղրկեցի։ Դիկյուգոսը սիրելով ասիացի մրել դարձյալ Մողոս առաքյալի սիրելի եղբայրիկ, այդպես կոչեն, եւ հավատարի օգնական։ Անցյալի գիտեք, որ սիրելեր Postman չգար, նամակապաշխ չգար, նամակապեր չգար, այլ նամակները կամ խոսքերը ովքեր կփոխացեին անձեր։ Դիկիգոսը ըստ երևույթին Մողոս առաքյալի ձեռքին տակ այն անձն էր, որ Մողոս առաքյալի նամակները կտաներ եկեղեցիներուն և մարդոց։ Այլ խոսքով սիրելեր, Դիկիգոսը առանց ոչ մեկ չանք տապելու, բայց միևնույն ժամանակ իր խոնարհության մեջ Աստուծո խոսքը գտարածել։ Սիրելի քույրեր, երդասարդ եղբայրներ, երդասարդ քույրեր, դուք որ ինտերնետ ունիք, այդ ինտերնետը օգնությամբ օգտագործեք Աստուծո խոսքը տարածելու, Աստուծո նամակները տարածելու։ Որովհետև սիրելիներ, մեկը շնորհք ունի կարոզելու, մյուսը շնորհք ունի խոսելու, կամ բժշկելու, կամ ոչ մեկ բան, բայց ամեն դար շնորհք ունի Աստուծո խոսքը տարածելու։ Սամոսը գսեր, որքան գեղեցիկ են ավետապեր մարդոց ոտքերը։ Դուք ավետապեր եղեք, ավելիս տարածեցեք ձեր ոտքերով այս Դիկիգոսի նման։ Դուք ագրնակ Դիկիգոսի նման ամենուրեք տարածել Աստծո խոսքը սիրելիները, օգտագործելով ներկա թարու լրատվական բոլոր միջոցներ, բոլոր ավագարկը, բոլոր դրությունը, այդ ձեր առաքելությունը և ծառայությունը թողել Աստծո թագավորության տարածման։ 13-րդ համար։ Երբ քաս հետդ վեր այն վերարկուն, որ դրովատած կեցի գարմոսինքով, հետդ վեր նաև կիրկերս մանավանդ մակահատները։ Սիրելիներ, Մողոս առաքյալ մութ զնդան բանդի մեջ, հրոմի մեջ, ծուրտ քարեր, անարդար գերբով հանդարգված, ամեն գոմեն հովը կպչե, քարերը ծուրտ են գմսի, գսե իր աշակերտին, երբ կաս հետդ վեր այն վերարգուն, որ դրովատած կեցի։ Վերարգուն կուզես սիրելիներ, գմսի։ Անցյալի վերարգունները սիրելիներ վրանի մեզ կլային, սավանի մեզ կլային, վրային ձա կլային, կլուխեն կանցնեին, հաստ կդոր կլան, և անիկան զիրեն կպաշպաներ ծուրդեն։ Միակ բանը, որ ուներ Մողոս առաքյալը, գսե, այդ կխնդրեմ, ինչպես որ այսօր եւ որ դու գիրարու ես տելեֆոնով, եթե արդեր միր կխոսիք, արդասահման կխոսիք, եւ եթե այստեղ մի ճամփորդեն, համը գուզես վերև հետս։ Այդպես կսեն, չէ՞ իրարու։ Հիմա Մողոս առաքյալը գսե, մենք բան գուզեն, վերարկուսներ եւ գիրկերս։ Մողոս առաքյալ ծուրդի մեջ է սիրելիներ։ Այսօր որքան մարդիկ կան, որոնք պետք ունին ավելի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, շատ գիներ տեսած եմ, կներեք, բայց պետք է ասեմ, որոնք իրենց մուշտակները արույցե սարկված, աղվեսե սարկված, չեմ գիտեմ ինչեր է սարկված, ցուցադրության կհանեն պարզապես, կամ նույն կդարձնեն պարզապես, տասնյակ հազարավոր դոլար կծախսեն, որպեսի այդպիսի մուշտակներ կնեցեք, հալավ, բայց մի մորնակ մեր գերը, մի մորնակ սարած մարդիկը, մի մորնակ մեր հայրենիքի մեջ եղած այն որբուկները, այն մարդիկը, որոնք նույնիսկ սավան չունին, որ իրենց վրա ծածկեն, մի մորնակ, մեր ըռածը սիրելիներ, դարեկան բզդիկ բարեգործությունը, չգարձեք, որ մեծ բան է։ Նայցեք Աստուծո մեծությունը, որ որքան մեզի տված է։ Ինչ գուտանք մենք Աստուծո։ Եվ Աստուծո ինչպես պիտի տանք։ Ոչ թե այն
հրյային ես որ տրամը գառնե երկինքն եթե գսի աստված ջան ինչ որ տուն արի քեզի դողնա ինչ որ ինձի վալինա ինձի դողնա ոչ թե դու ես այ դերը մեզի ցույց տվավ ինչպես կլանք սիրելը երբ որ դերը սա հիվանդի այցելության եկա անդարգալի այցի եկա երբ որ մերգեի հացուցիկ երբ որ անուտի եկ եշտացուցիկ այս է որ ճշմարիտ բարեկորցությունը եւ ներ առանց փողոտը բուգի անել լրության մեջ այն ինպես որ կացրագի մեջ ցկեց մարդ չտեսա ցայն անգամ չելա այս դերը լսեց աստուծո սրտի մեջ արձագանքեց դերը տեսավ ուրախացավ հայտարարեց դերը մին հայտարարի հավիրական կյանքի ժամանակ եւ ու հոսալակյան գսե ոչ միան վերարկուսում է այլ նաեւ կիրկերս է հանավանդ մագաղատները Ոսարակյանի ծերպակալություն հանգարձակի է ձեր սնդներ, իր վերարգում գարբոսինքով ծկա ձեր դրովատայի մեջ, իսկ իրկերն ալ, մակաղաններն ալ ծկա ձեր, թերևս իրկերու ագրարգությունը հին դտակարանի իրկերն են սիրելն են, չենք իրեն, կաղպարչուն ինգիս մակաղաները գրդալան, որ իր գրած սերակիրներն են, կարևոր չէ, կարևոր այն է, որ Ոսարակյան երկու բան ուզե, որ ակցնե, իր մարմինը դակցնելու համար վերարգում գուզե, իր հոգին դակցնելու համար Աստծո խոսքի երկերը գուզե։ Մենք այս սիրելի քույրեր եղբայրներ, ձեր բարաներու մեջ վերարգուներ անպայման ունեցեք, որպեսզի ծմերը դատնակ, բայց նաև Աստծո խոսքի չերությամբ ձեր հոգիներ դակցուցեք։ Ձեր դուներու մեջ Աստծո խոսքը, Աստծո գիրքը, Աստվածաշունչը բաց կողմնա։ Անոր մեջ են ելած չերությունը ձեր ընտանիքան կյանքը չերմացնե։ Ձեր ընտանիքան սերը չերմացնե։ Ոչ միայն սիրելիներ, մարմինի տակությամբ մտածեք, այլ հոգիի չերմության մասին մտածեք, որովհետև սիրելին ինչպես որ վերարգուն մարմինը տակ կբահե, այնպես էլ Աստուծո խոսքը հոգին տակ կբահե, Աստուծո Սուրբ Հոգին վարած կմնա մեր մեջ, մեր ընտանիքան կյանքի մեջ։ Եվ ով որ Աստուծո խոսքի չերմությունը ունի դուրի մեջը, այդ դունը խաղաղության դուն կլա, այդ դունը աղոտքի դուն կլա, այդ դունը օրդության դուն կլա, այդ դունը առողջության դուն կլա, այդ դունը Աստուծո ներգաղության դուն կլա։ Անոր համար է որ սիրելիներ, Աստուծո խոսքի չերմությունն ալ ձեր վրա ունեցեք ինչպես Մովսես Արաքյալ մեթոդը։ 14-րդ համար Թարբին Ալեքսանդրոսը շատ չարիք Աստուծին ձի թող դերը իր գործերուն համացայն հանդուցանը իրեն։ Ոչ միայն սիրելիներ, Արաքյալին Թեմասը լքեց աշխարհը նախընտրելով, ոչ միայն ուրիշները լքեցին հերացան, քիչ ուղիղ չէ դիտեցնեք հաջորդ ամառներու մեջ, ոմանք արաքելության ուղարկվեցան, այլ նաև Թարբին Ալեքսանդրոսը շատ չարիք Աստծուց սկսեցին։ Որքան ցավալի է, երբ քու ընկերդ Քրիստոնյա եղբայրդ ոչ միայն քեզ կլքի եւ գերան, այլ չարիք կհասնե քեզ։ Շատ են այդպիսի մարդիկ սիրելներ, դեր Իսուս ասավ, ինչպես Ամոսի մեջ դերը կաղելով ասավ, այն որ ինձի հետ պատարմը հանց կերովանի կա տավաճանեց ինձի։ Շատ մարդիկ կան, որոնք չարիք կհասնեն մեզի։ Եվ հետաքրքրականը ինչ կա սիրելիներ, որ օրը մեկը տանակ կառնե եւ կհարցագիր օտարականի վրա։ Գոհասե որ Իսպանիա այդ օտարականի օտարականը գսե մեկ փարգան եղբայր ես քեզի ոյո մեկ բարիք չեմ առած որ ինձ սպանես եւ որ մեկ ու բարի կնես անի որ քեզի սպանի աջ բայց վնաս չէ ոս արաքյալի մտածում ծորի գսե Թարբին Ալեքսանդրոսը շատ չարիք Աստուծին ձի թող դերը իր գործերուն համացան հավուսան երը արդյոք ինչ չարիք Աստուծ չարիք բարը հունարենի մեջ եթե նայինք սիրելներ Բինի դեսնենք, որ գնշանակե թավաճանել, մեղատրել։ Աս երևույթին, եվ որ Մովսես Արաքյալ բաշխանության պետք ունեցավ, այս Ալեքսանդրոսը թավաճանեց, մեղատրեց, որքան մեր շրջապատի մեջ թավաճաններ կան, որքան վասակներ շատ կան մեր կյանքի մեջ, վարդաններն են, որ գբաքսին մեր կյանքի մեջ դժվարտաբար։ Եվ Աստված սիրելիներ, իր Սուրբ զորությունը գուղարկե մեր կյանքի մեջ, որպեսզի մենք գարենանք Աստուծո Սուրբ ներկայությամբ առաջ երթալ։ Դերևս ասիկա այդ նույն Ալեքսանդրոսն էր, որ քիչ առաջ
Սարման գագնարգեի, որ առաջին Դեմոթեոսին համագի մեջ, առաջին գլուխ 19-20 համարներու մեջ նշվի, որ սուտ ուսուցչություն արավ եւ սատանային մատնեց իրեն ողոսարակյալ, այսինքն դուրս տրավ իրեն գաղութեն, որպեսի փոխվի։ Եվ հետաքրքրական է, նայեցեք ինչ գսել, գսել, որ թող Աստված իր գործերում համացայն հատուցան է իրեն։ Ողոսարակյան անեց չի տապերանոր գրխում, չսեր, որ իշալլա այսպեսը լասկամ, այդպեսը լաս։ Եվ որ մեզի մեկը վնաս հասցնե, ինչ գնենք, երկու բան, եթե մեզի վնաս հասցնողը մեզն է ավելի զորավոր է, մենք իր մեջ դկար ենք, ամենեն զորավոր ուժը մեր մեջ ինչն է, անեց կտապենք, ինչպես որ շատեր գնեն, Սամոսի մեջ ար գտեսնեն, կամ գսեն օրինակ, իշալլա Աստված քար տապե վրան, իշալլա քորանա, իշալլա ջհենեմ երտա, իշալլա Աստված դիմացը ճամփաները փակե, իշալլա չորնա իր ընտանիքը, եւ այլն եւ այլն, իր բորդը թող չորնա, իր լույսը թող մարի, եւ այլն եւ այլն, շատ կան այսպիսի անել, շատ, իսկ եթե մեզ մեզ զորավոր է, այսինքն ներոջուն, եթե մենք իր մեզ զորավոր ենք, անմիջապես մենք վրեժ խնդիր գլանք, ուզենք մենք վրեժ լուծել։ Այստեղ ողոսարակյալ սիրելներ մեզի գսորվեցնեն, որ ոչ անեց կպետք է տապենք և ոչ ալ վրեժ խնդիր գլանք, որդև եթե ուզես վրեժ խնդիր լալ, կնշանակե վրեժ խնդրություն Աստծո ձեր կետ առնես, որդև Աստված կսե իմս է վրեժ խնդրությունը, իմս է դատաստանը, ամեն մարդ Աստծո դիմաց պիտի կանգնի։ Հետևաբար սիրելիներ, այստեղ ողոսարակյան գսորվեցնե, որ ոչ վրեժ խնդիրը լանք և ոչ ալ անից տապենք, որովհետև եւ որ անից ենք, եւ որ վրեժ խնդիրը լանք, մեր մեջ պարգություն ուկա, եւ եւ որ պարգությունը ուկա, մեղքը ուկա, եւ երբ որ մեղքը ուկա, Աստուծո սերը մեր մեջ են դուրս գնա։ Ինչ պետք է ենել, ինչալլա մեր տատ Աստուծո անցնենք։ Աստված սիրելիներ արդարադատ Աստված է։ Աստված իր ժամանակի, իր ձևով, իր ուզած ձևով, այս արդարության անպայման օրեն կհամասնան, անպայման օրեն գտադես սիրելիները, որովհետև ասենքը շատ կարևոր է մեր կյանքի մեջ, որպեսզի մենք զգուշանանք, որ հանկարծ ոյե մենք վրաս չհասնենք և ոյե մենք ձևով նեղություն չհասնենք։ Ողոսարակյան նայեցեք, ուզեմ գարտալ Հռոմայեցվոց նամակի 12-րդ գլխու 17-21 համարներու մեջ հետևյալը գսել։ Ոյև է մեկուն չարիքին, չարիքով մի հանուցանեք, չարացեք ընել այն, ինչ որ բոլոր մարդոց աչքին բարի է, որքան կրնակ ամենուն հետ խաղաղ ապրեցեք, սիրելիներ, երբեք դուք անցավ վրեժ լուծելու մասին մի մտածեք, այլ ցկեցեք, որ Աստուծո բարգությունը ընդանի արիքա, որդև դերը Սուրբ Գիրքի մեջ կսեն, իմս է տանելու և բաջելու իրավունքը, ես պիտի հանուցանեմ, իսկ ուրիշ դեղը գսե, եթե դշնամիտ կաղցած է, հաց տուր իրեն, եթե ձարավ է, չուր տուր, այսպես վարվելովը արդեն ամոտը զինկայր է, մի բարդը վիր չարեն, այլ պարիով աղտեն չարին։ Սիրելիներ, եթե վիրավոր է սիրդըդ, եթե վիրավոր է քո սիրդըդ, սիրելի քույր է կամ եղբայր, եթե մարդիկ պամպասեն, պամպասած են, զրպարտած են, նեղատրած են քեզ, եթե մարդիկ չար խոսած են քո մասին, եթե սրդիդ մեջ մեծ վերքեր բացած են, Աստուծո անձնե։ Իսուս ինքը իր Սուրբ արյունովն է, որ կբժշկե, կմաքրե և կառաջնորդե մեզ բոլոր տեսակի ցավերեն և նեղություններեն։ Հաշիվը տիրոջ ցկե և դերը ինքն է, որ կմաքրե բոլոր հաշիվները։ 15-րդ համար, զգուշացիր իր մեջ, որովհետև գադաղին երկով թեմ եցավ մեր կարոզության։ Շատ կարևոր բան ասելն է, զգուշացիր իր մեջ։ Եվ որ մարդիկ մեզի վրաս կասնեն, բեք չէ, ոչ անիծենք, ոչ վրեժ ուզենք, բայց չի նշանակել, որովհետև քրիստոնյա ենք, ուրեմն մեկեցեք, որ մեզ շահագործեն մեր պարությունը, չի նշանակել, որ ուրեմն պետք է մեզի ամեն ինչ, եթե ինչ կուզեն տոներ, որովհետև մենք քրիստոնյա ենք, այլ առաքյալը մեզի գսե, զգուշացիր։ Զգուշացիր կնշանակե սիրելիներ ամեն տեսակ հարիք մտածե, ամեն տեսակ աղոթե իրեն, որ փոխվի անորոքի, բայց զգուշացիր։ Եթե ոյեմը մեկը ձեզ մնայուն երբով նեղություն կասնե և չի փոխվի, զգուշացեք անոնցմեն, զգուշացեք հերու գենալով, երբեք անոնցնե մի խոսին,
Երբեք մի անիցեք։ Երբեք չարմի մտածեք անոնց մասին։ Աղոթեցեք, բայց զսուշացեք, հերուկած եցեք, որովհետև որքան մոտիկ երակ անոնց, այնքան անոնք ավելի իրենց մեղքի մեջ պիտի առաջանան և ավելի ցեզ պիտի խորտակեն։ Բայց ուզեմ որ սիրելիներ այդ ամբողջական խաղաղությամբ, դիրոջ վստահելով, դիրոջ սուրբ զորությամբ գարենակ ձեր այս երկրավոր կյանքի ընթացքին ընդանալ դիրոջ սուրբ խոսքերով։ Եվ նայեցեք Սուրբ Հովհաննես Եփեսացի հայրապետ ինչ գսե այս մասին։ Գսե. Բողոս Արաքյալ Դիմոթեոսի ինչ ասել, վրեժ դուձե, բաջե, վտարեզի, դեպետև իրեն դրված շնորքով գրնար այդպես լել։ Այդպես լել չի պատվիրը, ոչ այլ գդրդե Դիմոթեոսը Ալեքսանդրոսին դեմ, այլ անոր գպատվիրե զգուշանալ անգե, վրեժխնդրությունը ցկել Աստուծո, որովհետև Աստված անպայման օրեն պետք է անդուցան է։ Եվ ասիկա, ոչ թե անենցքե, ոչ թե նզով, այլ մարգարեություն։ Ոչ թե սիրելներ մեր սիրտը բաղեցնելու համար ասենք, որ ինշալլա այդպես է լա։ Շատ լավ, Աստուծո գծկեմ, ինչ Աստված օգիտ սիրե, այսպես սիրե է, ոչ, Աստուծո անցնե, Աստված ինքը ամեն ինչ կդասավորի։ 16-րդ համար։ Առաջին կատավարությանս ոևէ մեկը դիմում չգանգնեցավ ինձի, բոլորն էլ զիս լքեցին, Աստված թող իրենց մեղք չհամարյա դիկա։ Առաջին կատավարությանս սկսե ոևէ մեկը դիմում գրնակ չգանգնեցավ։ Հռոմեական գայսության մեջ սիրելիներ, այն օրենքը գար, որ դատապարտյալը գրնար դատավորներու դիմաց գանգնել և ինքզին պաշտպանել և նաև վկաներ բերել։ Եվ սակայն Բողոս Արաքյալ գսե, երբ որ դատավորներու դիմաց գանգնեցա, առաջին պրիմո ակցիոն եղավ, առաջին դատավարություն եղավ, որտեղ հռոմեական գայսության մեջ սիրելիներ, նախ որ գրնար մեկը դատավորներու դիմաց գանգնել և հետո գայսին դիմաց գանգնել և իր մասին վկայել, ուրեմն կամ ինքզին պաշտպանել, ուրեմն Բողոս Արաքյալ գսե առաջին դատավարության ընթացքին մեկը գրնակ չգեցավ, դիմում չգեցավ ինձի։ Այս կյանքի մեջ շատ հաճախ մարդիկ, որոնք մեզի հետ կերևին, մեզի հետ կկարծեն են, բայց գրնան մեզի հետ չլալ։ Սիրելիներ, մեր գրնակը մարդ գրնակ չլալ։ Հայրիկս կպատմե օրմը պանդարգյալմը, եվ որ պանդ կմտնե, պանդապետը իր փորին զորավոր բոքս կզարնե, հարված կզարնե, բրունցքով։ Մարդը կմորա, ահ, գրնակս։ Պանդապետը կզարմանակս է, բարեկամ, ես գրնակի չզարգի, ես փորին զարգի։ Կսե գիտեմ, եթե գրնակ ունենայի, փորի շեր գրնար զարգի։ Բողոս Արաքյալ հիմա կսե, դիգում չունեի, մեկը չունեի։ Եվ սակայն ինչ կսե սիրելիներ, բոլորն էլ զիս լգեցին, նույնիսկ քրիստոնյա եղբայրները և քույրերը լգեցին և հերացան։ Հաճախ կպատահի մեր կյանքի մեջը, մարդիկ գրնանք ես մեր օգտվի, փարոյապես, մտապես, գիտությամբ, և երբ որ պետք է, որ քեզի պաշտպանեն, քեզ կլգեն և կհեռանան։ Ասի մարդկային թշպախտ երևույթն է, որ միշտ կա և միշտ պիտի լինի։ Շատեր մեզ մեր այդ վիճակը ապրած են նստային։ Եվ սակայն մենք որպես մարդ հաճախ ադոնց մենքը խրչինք, երես կդարձնենք, սակայն Բողոս Արաքյալն այսեք ինչ կսեն։ Աստված թող իրենց մեղք չհամարյա դիկա։ Հզոր հոգի է, հզոր հոգի ունի այս Բողոս Արաքյալը, ինչու, որտեղ ինչպես որ իր դերը Հիսուս Քրիստոս զինք խաչողներուն խաչի վրա ընկավ հայր, ները իրենց, որտեղ չեն գիտեր ինչ կնեն, ինչպես որ Ստեփանոսը զինք խաչողներուն համար ընկավ դեր, ները իրենց, այնպես էլ Սուրբ Բողոս Արաքյալ նմանելով իր տիրոջը գսե, թող դերը իրենց մեղք չհամարյա սկա։ Ինչու, որտեղ Բողոս Արաքյալ գիտեր, որ այս մարդիկը վախի պատճառով զինք լքած էին, որովհետև ով որ հայտարարել, որ քրիստոնյա էր, Ներոն գայսը անմիջապես զինք մահվանքը դատապարտել, անմիջապես, որովհետև Ներոնը քրիստոնեության ամենենձանը ներն էր, ամենենձանը հալածիչն էր։ 17-րդ համար։ Բայց դերը օգնեց ինձ և զորացուց ձիս, որպեսզի ինձով իր խոսքին հարոզությունը կատարվի և բոլոր հետանոսները լսեցան։ Ճիշտ է, որ գսե Բողոս Արաքյալ, մարդիկ լգեցին զիս, ճիշտ է, որ քրիստոնյա եղբայրները դավաճանեցին, հերացան, ճիշտ է, որ դիմում չունեցան մարդկային իմաստով, բայց դերը օգնեց ինձի և զորացուց զիս։ Աստված չի դավաճանել մարդուն, Աստված չի լգեր մարդուն,
Քրիստոսի անունը Էմանուել է, հրաշալի Աստված մեզի հետ։ Նույնիսկ եթե յանքիդ մեջ ասկաս որ ամեն մարդ հերացակես մե, քիցիր սակայն որ Աստված քու գող գիտե։ Աստված երբեք մարդու չի լքել, եթե դու, եթե որպես մարդ Աստուծո չլքես։ Աստված միշտ կան գունե, միշտ քու գող գիտե։ Եվ եթե Աստված մեզ հետ է, Աստված մեզի գզորացնելա է։ Եվ Պողոս Արաքյալի դերը զորացուց Հակառակ որ սիրելներ դատարան կապնեցավ, գաշտին դիմաց կապնեցավ, հակառակ որ դարբեր թագավորներ դիմաց կապնեցավ, սակայն դերը զորացուց իրեն, ինչու, որովհետև Հիսուս Քրիստոս ասաց էր իր աշակերտներուն սկիզբեն, ինչպես կգարտանք Մարկոսի ավետարանի 13-րդ գլխու 9-11 համարներու մեջ, Հիսուս կսե, պատրաստ եղեք դուք, որովհետև ձեզիս դատարան պիտի դանին և ժողովարաներու մեջ ձեզեն ձեզ, Իմ բաժարովս կառավարիչներու եւ թագավորներու դիմաց պիտի գամնիկ իմ մասիս վկայություն տալու համար անոնց, այս նախ պետք է որ ավետարան բոլոր ասկերուն կարոզվի, բայց եւ ձեր բակալեց ես եւ դատարան անցնեն, սկիզբեն մի մտահոգվիք եւ մի մտածեք թե ինչ պիտի ասեք, այլ ինչ որ այդ ժամում դրվի ձեզի, ադիգա ասեք, որովհետեւ խոսողը դուք պիտի չլակ այլ Սուրբ Հոգին։ Պողոս Արաքյալ առանց բադեությունը կամ անբադեությունը նկատի առնելով կարոզեց Աստծո խոսքը, հայտարարեց սիրելիներ։ Եվ անոր համար ալ ինքը դարձավ սկանջելի։ Նայեցեք Ֆիլիպեցիոս նամակի մեջ Պողոս Արաքյալ գսե, առաջին գլուխ 12-14 համար։ Գուզեմ որ գիտնաք եղբայրներ, թե գլխուս եկած բոլոր պատահարները ավելի և ավելի նպաստեցին ավետարանի տարածման։ Թե գայսնական պալատին և դա այլ շրջանակներու մեջ բոլորը իմացան, թե Քրիստոսի համար պանդարկված են։ Նաև պանդարկությունս տիրոջ միացած բազմաթիվ եղբայրներու քաջություն ներշնչեց և համարձակություն տվավ ավելի անվախ օրեն Աստուծո խոսքը կարոզել։ Մարդիկ կամ սիրելիներ, որ գրնան հալածել քեզ, բայց դու ավելի գրնաս ստորանալ և Աստուծո խոսքը տարածել։ Մարդիկ կամ գրնան գդրել քեզ ժուղի պես, առանց մտածելու որ քեզի ոչ թե գդրեցին, այլ հոդեցին, ավելի պիտի երկարես, ավելի պիտի կանաչնաս։ Նայեցեք ինչ կսե Պողոս Արաքյալ. Դերը օգնեց ինձ և զորացուցիս, ինչու համար, որպեսի ինձ մոտ իր խոսքին քարոզությունը կատարվի։ Աստված Պողոս Արաքյալի վստահեցավ իր խոսքի քարոզությունը, և բոլոր հետանոցները լսեն ձայն։ Դերը սիրելիներ մարդն ու խարգե, հակառակ նեղությանց ու դժվարությանց, որ իր խոսքը տարածվի։ Ես խորապես խոնարհաբար կհավատամ, որ դերը ուղարկեց, որպեսզի ձեզի ճշմարտությունը խոսեմ, որ դերը սիրելիներ ձեր սրտերու մեջ ունենակ, որքանալ անցնինք դժվարությունները, նեղությունները, Աստված նպատակն ունի։ Ինչ այդ նպատակը, ոչ թե մեզ այդ նեղությունները դուրս բերել, այլ այդ նեղություններու մեջ անգամ իր խոսքը տարածել շրջապատի մեջ։ Եվ որ Պետրոս Արաքյալ տեսավ Հիսուսը ձողում վրա, լիճին վրա, որ գկալեր ջուրերում վրա, և ուզեց, որ դիրոջկով կա, դերը չսավ, սպասի Պետրոս, ոտորիկները հանտարդեցնեմ, ալիկները հանտարդեցնեմ, վերջը կան չէ եգուր, այլ ադոնց մեջ են դերը սավ եգուր, այսօր ալ սիրելի քույր եմ եղբայր, դերը քեզ քու գյանքի ոտորիկներում մեջ են կգան չէ։ Գտանջե որպես ցույց տա, որ որքանալ մեծ են ամոտորիկները, սակայն դերդ ավելի մեծ է, որ գրնակ ես ամոտորիկները դուրս բերեմ եւ իրեն կանչեմ։ Գսե այստեղ Պողոս Արաքյալ այս համարի մեջ վերջի բաժինը, Աստված ձիս ազատեց ըստույթ մահվանեն, փարացի արույցի բերանեն։ Արույցի բերանեն դերը ազատեց, ըստույթ մահ կնշանակի արույցի բերանեն, որովհետեւ արույցի բերանեն ով գրնա ազատվի, ոչ ոք։ Ինչպես հին աշխարհի մեջ այսօր ալ թագավորը ենթագրում թագավորը ով է, արույցն է իր զորությամբը։ Եվ սակայն սիրելիներ, ինչպես որ Աստված Դավիթ մարգարեին ազատեց, ինչպես որ Դանիել մարգարեին ազատեց արույցներու բերնեն, այնպես ալ Աստված Պողոս Արաքյալին ազատեց։ Ինչը գրնալավ որ Պողոս Արաքյալ գրգեսի դիմաց դիպեցավ արույցներու բերանը, ինչպես շատ քրիստոնյաներ դիպեցան Ներոն գայստրնորով։ Եվ գամալ իսկապես այստեղ նշանակե Ներոնի թագավարությունը դեր ասած կամ այն մահեն, որ հավիտենական մարդը ոչ։ Սիրելի քույրեր եղբայրներ, ամեն մեկը վստահ է, որ դժվարություններ ու նեղություններ ունի։ Երբեմն նեղություններ ու դժվարություններ կան, որոնք վզդիկ են, երբեմն կան, որոնք արիցի բերանի պես են։ Միան Աստված գրնա ազատել։ Եվ Աստված գրնա ազատել սիրելիներ ոչ միան այս կյանքի արույցներու բերանել, այլ նույնիսկ չար սատանային, որ նաև կոչվի արույց, արույցին բերնել մեզ այս աշխարհեն, հավիտենականին փոխադրելով ապահով երկրում։
Անորա մար սիրելի քույրեր եղբայրներ, աղոթենք դիրոջ որդերը ձեր կյանքի բոլոր տեսակի առյուծներ են, առյուծի գրաններ են, այսինքն նեղություններ են դուրս բերել։ 18-րդ համար եւ ամեն չարիքը պիտի ազատե եւ պիտի բերգեսիս իր երկնավոր արքայություն հասնելով փառք իրեն Հավիդյանը Սամիրից ամեն։ Ոչ միայն գսեմոս արաքյալ դերը ինձ ազատեց առաջին դատավարութներ, ոչ միայն ազատեց բանդ առաջին բանդարութներես, ոչ միայն ազատեց քարգոցումները, նավապետումները, ամեն տեսակի նեղությունները, այլ ամեն չարիքը պիտի ազատե եւ պիտի բերգեսիս։ Աստված ոչ միայն այս կյանքի մեջ մեզ կբերգե, այլ դեպի հավիտենական մեր ընթացքին, քրացքին մեջ Աստված կբերգե մեզ։ Եվ գսե իր երկնավոր արքայություն հասնելով, քույրեր եղբայրներ, ամենքս այս կյանքի մեջ նեղություններ ու դժվարություններ մի ունենանք, բայց հույս կա, ինչի հույս, որ մենք այս կյանքի մեջ պիտի չգործվինք, եւ մեր մարմինները մեռնին պիտի չվճարան, այդ դերը մեզ երկնքի արքայությունը խոստացած է։ Եվ անոր համար Պողոս արաքյալ գսեմ փառք իրեն, փառք թե ողջությանս մեջ, եթե մահվանս մեջ, փառք թե ուրախությանս մեջ, թե նեղությանս մեջ, փառք ամեն ինչի մեջ, որ Աստված մեզի պարգևած է։ Անոր համար է, որ Ռոմայեցոց նամակի մեջ Պողոս արաքյալ կհայտարարի 8-րդ գլուխ 38-39 համարներ, ուզեմ գարտալ, որ ամենք դալ գիտեք, համոզված եմ գսի արաքյալը, որ ոչ մահը եւ ոչ կյանքը, ոչ հեշտակները, ոչ չար հոգիներու իշխանությունները, ոչ ներկան եւ ոչ կարիքը, ոչ ալ ոյեւե զորություն, ոչ վերին եւ ոչ ալ ներքին աշխարները, ոչ ալ ուրիշ ստեղծագործությունը գրնա մեզ պաշտել Աստուծո սերեն, որ մենք ճանցանք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Եվ որ դեր կճանչնանք սիրելեր, այլևս ոչ մեկ բան մեզ Քրիստոսի սերեն գրնա պաշտել։ 19-րդ համար Բարեւներս տուր Բրիսկային եւ Ագիլասին եւ Որոսիֆորոսի ընտանիքին։ Որոսիֆորոսի ընտանիքի մասին մենք տեսանք սիրելի առաջին գլխու մեջ, Որոսիֆորոսը այն անձ եղավ, որ հակառակ որ Ներոն կայսրը քրիստոնյաները գահալացեր, հակառակ որ ամեն մարդ լքեց Պողոս արաքյալը եւ վերացավ, սակայն Որոսիֆորոսը քանի անգամներ Պողոս արաքյալին բանտ այցելեց առանց վախտալու։ Իսկ Բրիսկիլան եւ Ագիլասը սիրելի այն սկանջելի դեր եւ դիգին էին, եւ հետաքրքրական է նախ գնոջ անուն գիշին Բրիսկիլայի անունը, հետո իր ամուսնին, ըստ երևույթին հավատքով ավելի հզոր էր գիրը քան ամուսինը, այն սկանչելի զույգն էին, որ իրենց տունը եկեղեցիին վերացած էին, եւ իրենք ալ վրանագործ էին Պողոս արաքյալի վես, եւ սակայն թե Հռոմ, թե Կորինթոս, թե Եփեսոս կերտային եւ Աստուծո խոսքը դրանց էին։ Սիրելի քույրեր եղբայրներ, ձեր տունները եկեղեցիին վերացեք, այսինքն վերացեցեք աղոթքի տուն, վերածեցեք Աստուծո խոսքը, Աստուծո շունչը տարածելու եւ ոչ թե փամփասանքի դուրս։ Ձեր դուները վերածեցեք սրբության, ձեր դուները աղ գործեն։ Անոր համար է, որ գրոնավորները եւ ձեր դուները ուղղակի աղը գործեն, որպեսզի ձեր դուներու մեջ բերեկետ մնա, ձեր դուներու մեջ սրբությունը լա եւ ոչ թե մեղք աղբոդություն։ Եվ հաջորդ այսօր ասելեմ միայն այս ասեմ, որ շատ կան մարդիկ, որոնք նեղության մեջ են, դժվարության մեջ են, այս մարդիկը իրենց հոգևոր առաջնորդին չմորցան։ Մի մորնակ սիրելեր անոնք, որոնք ձեզի ճշմարիտ խոսքը դասավանդեն։ Եվ նաև թուգալ ձեր կյանքի մեջը, նաև տարածեցեք Աստուծո խոսքը։ Եվ անոնք, որոնք առանցնության մեջ են, հանդարտության մեջ են, հիվանդության մեջ են, հերացայնան են, խոսեցեք, իրենց համար մեծ մխիթարություն է։ 20-րդ համար Երասմոսը Կորինթոս մնաց, իսկ Դրոֆիմոսը Մելիդոսը կեցի հիվանդ վիճակի մեջ։ Գիտեք սիրելեր, հին սովորություն էր այսօր ալ այդպես է, եւ որ մենք նամակը գրենք, նամակի վերջավորդյան նաեւ ով որ այդ դիմացինի որ գուղեր նամակը, գարտը բարեկամներու առողջական վիճակը դամ դամուր վիճակը ցույց տան։ Ինչպես որ այսօր հերախոսը եւ որ գխոսիս, հետաքրքրական է։ Շատ կարոցած կլա դիմացինին, եւ որ հերախոսը գարտը խոսելու համար 10 վարկան միան գացնես, է ինչպես ես, ինքը քեզի պատասխան, է դու ինչպես ես, 10 վարկան այդպես, գոցել են դուք քեզ բանը չխոսեցան։ Բայց նա ու հերացանի մեջ քեզի գացնե, այս ինչի ինչպես է, այդ ինչի ինչպես է, եւ դու 1000 լուրեր գտաս, 1000 լուրեր գտաս։ Այնպես արի մա Պողոս արաքյալը գսե, Երասմոսը Կորինթոս մնաց, ըստ երևույթի սիրելեր, Երասմոսը Պողոսի ամենեն հավատարիմ եւ մոտիկ բարեկամն էր,
Եվ Մակեդոնիա ղրգվեցավ Օսի գոմե Դիմոթեոսի հետ, Երաստոսը կանցաբեր էր եւ հարաբար Գորոնթոսի մեջ կապրեր։ Իսկ Տրոֆիմոսը Տացիան Օսի գործակիցները մեկներ, հավատարիմ գործակիցները մեկներ, Ասխուտիամբ եպեսացի հիվանդ վիճակի մեջ էր։ Սուրբ Հովհաննես Կիպրյան հայրապետ ասել է, ինչու՞ ավար հիվանդ վիճակի մեջ սկեցվ Օսարական, չէր գնար բժշկել, Օսարական ուներ շնորհքը բժշկության։ Սիրելիներ, Արաքյալները ամեն անգամ հրաշ չէին կատարել, չէին դրնար կատարել, Աստված էր, որ իրենց արդորություն մի տար, Աստված էր, որ իր զորությունը մի հայտեր առած մեջ։ Ասի գսեմ անոր համար, որ այսօր ալ մարդիկ գրնան գտնվի կարոզիչներ, աբաշխարածներ, հոգևորներ, որոնք գրնան հիվանդը տան։ Այդ հիվանդությունը գրնա Աստուծո պարկին համար ծառայել, ինչպես որ ինձրե գույրը Հիսուսը սա Աստուծո պարկին համար մնաց, կամ Ղազարոսը, որ մերավ Աստուծո պարկին համար մերավ, դեր իրեն ետ կանչեց կյանքը։ Անոր համար ալ մեր նեղությանց ու դժվարությանց, կամ նույնիսկ հիվանդությանց մեջ հիշենք, որ Աստուծո պարկին համար է, որ կծառայել։ Վերջին դեր համարը 21-րդ համար, «Չանած ծմերը վրա չասած կալ», ասի արդեն ձեզ սիրելներ, որ Պողոս Առաքյալ գսեց ծմերը չասած ինչու, երկու պատճառով, նախ որ վերարգու ծմեր կմսին, երկրորդ անցյալին սիրելիներ այսօրվա դրությամբ զարգացած չէին նավարկումները, ճամփորդությունները, ծովեր կպակվեին, ծմեր ադեն շատ վտանգավոր կդառնար, ինչպես Պողոս Առաքյալ ինքը վտանգի հանդիպեցավ, փոթորիկներու հանդիպեցավ։ Անոր համար գսե ծմերը չասած երկրորդ Դիմոթեոս որպեսի փոթորիկներու չի հանդիպիս։ Եվ գսե քեզի բարև ունին եւ Պուլոսը, Գուտեսը, Լինոսը եւ Գլավկիան, ինչպես նաեւ քրիստոնյա եղբայրները։ Հակառակ որ լքեցին Պողոս Առաքյալի քրիստոնյա եղբայրները, այդ զղջացին, ետ եկան իրեն։ Եվ Պողոս Առաքյալ գրնած չդարձուց անոնցմէ, այլ սիրով Տարցիալի նամակի մեջ գրեց, որ Դիմոթեոս, բարև ունին քեզ եղբայրները, եւ հատկապես 4 անուններ գիշի։ Եվ Պուլոս եւ Գուտես, իրենց անունները սիրելին առաջին անգամն է գիշի, չեն գիտեր ովքեր եղած են։ Լինոսը դարձյալ դեպի առաջին անգամ է, որ գիշի, բայց բա ուտերեն գիտեք, որ Լինոսը երկրորդ եպիսկոպոսը եղած է Պետրոս Առաքյալեն ետքը Հռոմի, հետևաբար Հռոմի բաբը եղած, երկրորդ բաբը եղած այսպես է, իսկ Գլավկիան հետաքրքրական է, գին է, ոմանք կարծեն, որ թագավորիմը զավակն է, աղջիկն է, որ Քրիստոսը ընդունելով հարցած էր քրիստոնյա, իսկ ոմանք կարծեն, որ ըստուկ մներ ռոմեացի իշխանության տակ, ազատվելով իր բարեգործությամբ, իր սրբությամբ ապրած է եւ հարցած է ծանոթ։ Այդ խոսքով սիրելիներ, գիներն ալ որպես հավասար մարդուն գիշին այստեղ։ Եվ վերջին համարը 22-րդ համար գսե, «Դեր Հիսուս Քրիստոս քու հետդ ըլլա, Աստուծո շնորհքը հետդ կողնա»։ Դեր Հիսուս Քրիստոս հետը թողնա, գսե Պողոս Առաքյալ իր Դիմոթեոս աշակերտին, որդեպ դերս սիրելիներ մեզի խոստացավ մեզի հետը, և Պողոս Առաքյալ մինչև իր կյանքի ավարտը ըսկաց, տեսավ շոշապելի կերպով, որ դերը իր հետը, Աստված մեզի հետը, ես ալ նույնը գսեմ սիրելիներ, դերը ձեզի հետ թողնա, և վերջը գսե Աստուծո շնորհքը հետը տլա, կամ բնակրի մեջ գսե Աստուծո շնորհքը ձեր հետը տլա։ Աստուծո շնորհքով է, որ մենք ապրենք, առանց Աստուծո շնորհքին մենք չենք կարող ապրել։ Սուրբ Հովհաննես Կիպրյան հայրապետ նայեցեք ինչ կսեմ, ավելի քաղցր աղոթ չեր գրնարում լալ, քան այս, «Միսը կա իմ եկնում միս համար», գսե Պողոս Առաքյալ, Աստված հետդ պիտի լա, և գսե ոչ թե հետդ, այլ հոգիդ հետ, այս միսով երկու օգնականներ կան, Սուրբ Հոգին շնորհքը և Աստված, այլապես Աստված ամեն, ամեն, Աստված մեզի հետ է, Աստված մեզի հետ, եթե չլա, Աստուծո շնորհքն ալ մեզի հետ չլար, սիրելիներ, եթե շնորհք է բարբվին, ինչպես Աստված մեզի հետ միլլա, նույնիսկ եթե մեր ընկերը մորդան մեզի, նույնիսկ եթե դժվարություններ շրջապատեն մեզ, երբեք պիտի չխրովինք, եթե այդ շնորհքը մեզի հետ լա, որովհետև պիտի զորացնե մեզ, գսե Սուրբ Հովհաննես Կիպրյան, իսկ ինչպես այդ շնորհքը մեզի հետ կլա, երբ կատարենք այն ինչ, որ Աստված կհաճեցնե, երբ կհնազանդինք իրեն ամեն բանի մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ, եւ որ Աստուծո կամքը կկատարենք, եւ որ Աստուծո հետ կկալենք, Աստուծո շնորհքը մեզի հետ կլա, եւ երբ Աստուծո շնորհքը մեզի հետ է, Աստված մեզի հետ է, Աստված ձեզի հետ օրնա, Աստուծո շնորհքը արատ երբով ձեր ընտանիքներու վրա։ Պողոս Առաքյալի այս երկրորդ նամակը, Դիմոթեոսի երկրորդ նամակը, որ գտակում ուներ մեզի, Աստուծո շնորհքն է, որ մեր վրա գտապես սիրելիներ, և գսե, մի վախնա, քաջ երեք,
Աստված մեզի հետ է մեր կյանքի բոլոր նեղությանց դժվարությանց մեջ։ Աստված մեզի չիրկել։ Մենք Աստծո օրնյալ զավակներն ենք։ Աստված իր սուրբ աչքը երկարած է եւ բորդե մեզ։ Մենք Աստծո աչքի բիբն ենք։ Աստված մեր գլխում ազեր աշված է։ Աստված մեզ մեր մոր արքանդեն կանչած է, անունով կանչած է։ Դերը իր ոչխարները գիտե։ Դերը իմեզ անուններով կճանչնա։ Հետևաբար, սիրելի հարազատներ, Տիրոջ սուրբ օրդությունը տարեք ձեր դուները։ Տիրոջ շնորհքը տարեք ձեր շրջապատի մեջ։ Եվ Աստուծո շնորհքը աղաչեցեք ամեն օր, որ ձեր ընտանեկան կյանքը, ձեր քրիստոնեական կյանքը ըլլաս սրբությամբ լեցուն, օրդությամբ լեցուն։ Թող Աստուծո շնորհքը, ողորմությունը, սերը եւ խաղաղությունը ձեր հետ լա, այժմ եւ միշտ եւ ամենից ամեն։ Ամեն եղբայրս։ Կանենք միքի։ Աստված քեզ գնիր հայրիկ ջան, գնիր, Աստված քեզ յետլա, իմ խոսքս քեզ աղոր դուտոդա, օրդիալը լաս։ Մի այն կխնդրեմ, որ չի խանգարես եւ մի այն աղոտքի մասնակցես, Աստված քեզ դու օրդի, ասո շնոր կդու էդ տողնա։ Ամեն։ Ամեն։ Եկեք սիրելեն կխնդրեմ, որ խոնարհինք միասին ամենքս աղոտ բարձացնենք Աստծո, այս աղոտքը դեր Տոնինո Բելո լավացի գրոնավորին եպիսկոպոսի աղոտն է, շատ սկաչելի աղոտ է, խոնարհինք աղոտենք, հիվանդներուն համար դեր որնյա եկենք, և ուզեմ, որ այսօր սիրելիներ հատկապես պանդարգյալ եղբայրներուն համար աղոտենք։ Աստված սիրելիներ, մխիտարություն դա այն ծնողներուն, որոնք պանդարգյալ զավակն են, Աստված իրենց պանդերեն դուրս բերել, նորոգված բերել, թող բանդերը իրենց համար մեղկերու կերես մանոցը լա, որ հոմ մեղկը տաղնի եւ դուրս կան նորոգված։ Եվ նաեւ անոնք որոնք հոգիներու, մենք բոլորս, որ մեր հոգիներու մեջ մեղկերով բանդարված ենք ազատություն թողնել, խոնարհին սիրելի ոչ։ Հանուն որ եւ որ թո եւ որ քույր սրբո ամեն։ Դեր Իսուս, ինչ որ մի դեղ գարտացի, որ մարդիկ են հրեշտակների նման են, միայն թե, միայն մենք թե ունենք, կարող են սավառնել միայն, եթե ուսի քրգախառնված մնան։ Երբեմն հոգևոր սաստիկ մտերմության բահերին համարձակվում է մտածել դեր, որ դու էլ միայն մենք թե ունես, երկրորդ թևը դիտավորյալ թաքցնում ես, դերևս որպեսի հասկացնես ինձ, որ դու էլ չես կամենում առանց ինձ սավառնել։ Սրա համար է, որ ինձ մարգևել ես կյանքը, որպեսի թրիչքիդ ու սլացքիդ մասնակցի։ Ամեն։ Thank you.
ձեռքո ամեն Ahot bilinen ki uremiz şarkıları diyecek. Kontremorcer İvan, Harazatera, Anun Forum, Abaşkarucan gari kunik denek böyle bir bok şapada yapmak. Yegor şat şat gari var Haydar Arçun'im. Mer hokevor kuyduklere mege uremiz şat astuzme araştırmaz kakser bedazum uleca. Vor Anun Forum, mer haygadan şırçanaki meç, ındalikler ulin vorong, zavaknere marginagan uremiz problemler ulin. Դժվարություններ, special case-երը, special need-ը ունին, մետ ունին, գխնդրենք, որ սիրելներ, ընդանիքներ կովքովի կան, իրարու խոսին, իրարու զավակներով ավելի կաչալերին, որպեսի մեկը մույսին գրնա նորություն փոխանցել, որ ինչպես կրնա այդ զավակը ավելի բժշկվին, անոնք, որոնք այդպիսի բարականեր ունին, շատ գխնդրեմ, որ ինձի մոտենան, որտեղ ուզեմ, որ Լիլիթին մոտենան, Լիլիթը ինք աստուծո գոմի առաջնորդված ուզի այսպիսի բաներով, ընտանիքներով հավաքի, որտեղ ինքը այդպիսի օրնյալ զավակ ունի նոյը, բրգության նոյը, բրգված նոյը, հետևաբար անոնք, որոնք կպապակին, գրնան ինձի կան, որպես ես Լիլիթի ներախոսի համար դամ, որպեսի գարնակ ընտանիքներով կողքովի կան։ Գիտեք սիրելին, երբ որ նեղության ժամանակ իրարու հետ մենստինք, այնադեր ավելի գրնան քաչալեր իրարու։ Իսկ անոնք, որոնք կործավոր կպտրեն, որ ուզեմ, որ ենցքով կործավորներ աշխատիմ, շատ պիտի խնդրեմ, որ ինձի թիվ ծգեն, որտեղ մարդիկ կամ, որ ինձի կարծեն կործ, որպեսի կարենան կործ իրարու կործ այդտակել։ Այլ խոսքով, թուրսը մարդիկ իրարու բարի կնեն, ինչով որ մենք իրարու ինի չնենք, չէ։ Ուզեմ, որ քրիստոնյական այդ իմաստով, կործի իմաստով, ուզեմ, որ վաղը Խերով Բարով Եգո դարին նոր ծրագիրներ ունի, որպեսի իրարու կործ հայտարարեն։ Փոխանակ օդարներու դամ իրարու կործ երդվեք, որպեսի իրարու ավելի աջին դեր զորանա։ Աստված ցեզի հետ օրնա, եթե ցեր սիրները կփխին, սիրելեր կանցանակներ կամ մտեցեք եւ հոգեոր կիրքեր կան անոն կորոք պապակ ունին գրնան երդասարներ մոտենան։ Աստված ցեզի հետ օրնա, օրնա լաս։ Ամեն։